Խնդրեմ, կուխնյայի վիճակը, էս կիսուրս որ հաց ա սարքում, պետք ա հետևից չորսը զավոտ մարդ բերես, որ կարանան հավաքեն։ Վայ, ամուսնանալուց հետո կիսուրի հետ ապրել, այդ ոնց որ ձկան վրա մեղր քսես ուտես, խորհուրդ չի տրվում։ Սուս եք, մի հատ ձև եմ գտել ժամանակս խնայելու, էս Աթենք ֆիրմայի կիսաֆաբրիկատներից եմ առնում, համ համով են, համ էլ արագ են պատրաստվում։ Դրա համար էլ կեսրայիս ուշքը իմ համար էթում ա, էն էլ կողքից նայում պայթում ա։ Տարին ունի 365 օր, էս կիսուրս 363 օրը մեր սենյակում ա անցկացնում։ Տնաշենը ոնց որ շմոլ գազ լինի, խեղդվում եմ։ Էս երեխեքիս կվերցնեմ, էս մարդուս կվերցնեմ, էսի կիսուրիս կվերցնեմ, էսքանն էլ կեսրարիս կվերցնեմ։ Վայ, երեխեք, ձեր կեսրարն էլ ա բեսպերերիվ ծամում։ Հեսա կասեք, խես էսքան խանութում մնացել, ասեմ։ Ուրեմն մայիսի 26-ից հուլիսի 6-ը Աթենք ֆիրմային խանութներից կատարում ենք 5000 և ավել դրամի չափով գնումներ, որն իր մեջ կներառի մեկ տուփ կիսաֆաբրիկատ։ Մասնակցում ենք խաղարկությանը ու ստանում ենք հնարավորություն շահելու նվերներ։ Dyson, սպասք լվացող մեքենա, աերոգրիլ, չորանոց, նվեր քարտեր։ Ելնեմ գնամ տուն, մի երկու րոպե դրանց տնից հանեմ, ուղեղս տնջանա։ Հիշեք, լյուբոյ հարս արժանի ա լավագույնին։ Հաջողություն։